4 Range Rover Evoque մակնիշի ավտոմեքենաներ, ավելի քան 600 միլիոն, Vivaro։ Շնորհակալություն, պարոն Թաթոյան, անցած տարվա ընթացքում մենք բազմաթիվ ուղղություններով, անձնապես ես ձեր գրասենյակի հետ առիթ եմ ունեցել աշխատելու շատ արդյունավետ։ Մենք արծարծել ենք Սփյուռքում բնակվող Հայաստանի քաղաքացիների ընտրական իրավունքին, դուք բավական ակտիվ մասնակցել եք քննարկումներին, ոստիկանության բարեփոխումներին, նաև քրեակատարողական հիմնարկներին վերաբերող իրավիճակին, գերբեռնված դատական համակարգին։ Ես մի քանի հարց եմ առանձնացրել, այդ թվում մեր միասին այսպես ձեռք բերված պայմանավորվածությունների շրջանակում, բայց մինչ այդ ուզում եմ, որ դուք ձեր վերաբերմունքը եւ դիրքորոշումը հայտնեք Հայաստանում ստեղծված տեղեկատվական այս ես չեմ վախենա ասել ահաբեկչական տեղեկատվական տերորի այն իրողությունների մասին, այն իրավիճակի մասին, որում մենք բոլորս ապրում ենք, երբ ուղղակի հանրային մուլտիպլեքսի մեջ տեղ գտած հեռուստաալիքը ամենաանթույլատրելի բառամթերքով պիտակավորում է պաշտոնյային, բարձրաստիճան պաշտոնյային եւ դրանով նսեմացնում է ոչ միայն կոնկրետ անձին, այլև այն ինստիտուտը, որ ներկայացնում են այդ անձինք։ Ես պիտի ուզեի, որ դուք նաև ներկայացնեիք ձեր վերաբերմունքը ընդհանրապես դատական իշխանության վերաբերյալ այն բազմաթիվ այսպես քննադատությունների առարկա է վերջին շրջանում, արդյոք այս վիճակը դատական համակարգը անառողջ թողնելու այս կացությունը անդրադառնում է մարդու իրավունքների պաշտպանության որակի վրա։ Պարոն Բաբաջանյան, կարևոր այս հարցադրումներից սկսեմ առաջինից, մասնավորապես ազատությունից զրկման վայրերի հետ մեր համատեղ աշխատանքը ոստիկանության, ես կարծում եմ, գիտեք, շատ կարևոր է, երբ падգամավորները օրինակ դա մեզ շատ օգնում է, երբ նման խնդիրներ բարձրացնում են եւ նաեւ իրենք են այցերանում քրեակատարողական հիմնարկներ եւ այլն, որտեղ մենք ենք անդադ եւ դուք այս վերջում երբ նաեւ Վանաձոր քրեակատարողական հիմնարկ եք այցելել, դատապարտյալների հիվանդանոց քրեակատարողական հիմնարկ, դա օգնում է, որպեսզի մենք տեղեկատվության փոխանակում անենք եւ առավել եւս օրենսդիր մարմնի ներկայացուցչի հետ համագործակցությունը կարեւոր է, ես ուզում եի դա ընդգծել։ Ինչ վերաբերում է տեղեկատվության հետ կապված եւ դրա եւ վիրավորանքը եւ այլն, դիրքորոշումը այսպես նույնն է եւ ավելին տարեկան զեկույցում ես ունեմ հատուկ նույնիսկ բաժիններ, որոնք վերաբերում են որոշակի տեսակի օրինակ հաղորդումների հեռարձակմանը եւ այլն, որոնք կարող են ծնել կամ պարարտ հող ստեղծել այդ վիրավորանքի ատելության եւ այլ խոսքի համար։ Եվ դատական պրակտիկայի հետ, դատական համակարգի հետ կապված։ Դատական համակարգում կան, ես իմ ելույթով էլ ասեցի, կան խնդիրներ եւ բավականին լուրջ նաեւ խնդիրներ կան, եւ ես ձեզ ասեմ, որ մենք պետք է օր առաջ շատ շուտ իրականացնենք, ավարտենք դատական համակարգի բոլոր բարեփոխումները, որովհետև այս այսպես միջանկյալ կամ սպասողական վիճակը ինքը խնդրահարույց է դատական համակարգի ինստիտուցիոնալ վստահության տեսանկյունից, ինստիտուցիոնալ հարգանքի տեսանկյունից, եւ մենք ամեն դեպքում պետք է նկատի ունենանք, որ դատական իշխանությունը անկախ եւ արդյունավետ իշխանություն պետք է ունենանք եւ դատական իշխանության անկախության երաշխավորումը շատ կարևոր է։ Ռազմավարական առումով շատ կարևոր է երկրի համար, որտեղ մենք այսօր էլ ունենք դատավորներ, ովքեր պատվով կատարում են իսկապես իրենց գործը բարդ պայմաններում, բայց մենք ունենք նաև դատավորներ, ովքեր կարող են վնասել իրենց վարքագծով, պահվածքով դատական իշխանության հեղինակությունը եւ ստվերել։ Հետևաբար ես պատրաստ եմ բոլոր ռեսուրսները ներդնելով, բոլոր ամեն հնարավոր կերպով աջակցելով նպաստել եւ այդ հարցերը բարեփոխման առաջ տանելու եւ նաեւ խորհրդարանում քննարկումների մասնակցության դուք նաեւ մեզ առաջարկներ եք ներկայացրել վեթինգի հետ կապված մենք հիմա դրանք ուսումնասիրել ենք եւ պատրաստ ենք դիրքորոշում հայտնելու եթե խորհրդարանում ինչ-որ քննարկումներ ծավալվեն շնորհակալություն Շնորհակալություն
այլ հարցեր էլ միանգամից տամ արձագանքի փոխարեն ուզեի որ դուք ձեր զեկույցում եւ այսօր էլ ներկայացնելիս խոսեցիք պրոբացիոն ծառայության եւ առհասարակ պայմանական վաղաժամկետ ազատման ինստիտուտների շուրջ եւ այդ ինստիտուտներում ծառացած խնդիրների վերաբերյալ եւ նշեցիք որ որոշ քայլեր պետք է ձեռնարկել այդ ուրեմն ինստիտուտների արդյունավետության գործունեության արդյունավետության բարձրացման համար այ ինչ եք պատկերացնում ինչ պետք է արվի որպեսզի մենք կարողանանք տասնյակ եթե ոչ հարյուրավոր կալանավորների խնդիրը այս ուրեմն աշխատանքի արդյունավետության բարձրացմամբ լուծել եւ պիտի ուզեի որպեսզի հատուկ խոսեիք արդյոք պրոբացիոն ծառայությունը որը ներդրվել է իրեն արդարացնում է եւ որքանով եք դուք հետեւողական մոնիտորինգի տակ պահում այդ ծառայության աշխատանքը Պարոն Բաբաջանյան պայմանական վաղաժամկետ ազատման համակարգը տարիների նաեւ խնդիրների արդյունք է Մենք այստեղ համակարգային առումով ունենք խնդիրներ։ Ճիշտ է, օրենքը փոխեցինք եւ այլն, բայց միևնույն է համակարգը շարունակում է անարդյունավետ աշխատել։ Այստեղ իհարկե բազմաշերտ են խնդիրները, կապված ընկալումների, ազատությունից զրկվածի նկատմամբ վերաբերմունքի հետ եւ այլն։ Ես կարծում եմ, կարևոր նախ պետք է, ինչպես նշեցի, սկսել ամենասկզբից։ Մենք պետք է դատապարտյալին առաջին օրից, երբ մտավ քրեակատարողական հիմնարկ, նախապատրաստենք ազատ արձակման։ Մարդու համար պետք է կանխատեսելի լինի այն ճանապարհը, որով ինքը գնալու է եւ որը տանելու է իրեն ազատ արձակման։ Պետք է լինեն ռեժիմների աստիճանական փոփոխության մեխանիզմներ, որպեսզի մարդը կարողանա աստիճանական անցնի դրանք։ Պետք է լինեն բավարար սոցիալ-հոգեբանական աշխատանքներ։ Իսկ այսօր տեսեք ոնց է։ Մենք մարդուն փակ վիճակում խցում պահում ենք, առավելագույնը 1 ժամ դուրս ենք բերում զբոսանքի, ու գլխավորապես այդպես է, 23 ժամ մնում է խցում, Պետությունը բավարար միջոցներ չի իրականացնում նախապատրաստելու համար ազատ արձակման եւ ասում են պատրաստ չէր ազատ արձակման։ Ինչ վերաբերում է պրոբացիոն ծառայությանը, պրոբացիոն ծառայությունը ինքնին կարևոր, ճիշտ, լավ ծառայություն է եւ դա պետք է կատարի, անպես անեն կատարի իր գործառույթը։ Ցավոք սրտի այն հիմա չկայացած ծառայություն է։ Ես ունեմ արտահերթ հրապարակային լայնածավալ զեկույց, որտեղ ակնհայտ երևում է, որ պատշաճ ուշադրություն չի դարձվում պրոբացիոն ծառայությանը։ Ես հույս ունեմ կառավարությունը անցյալ տարի ընդունեց քրեակատարողական ոլորտի բարեփոխումների ռազմավարությունը, ես շատ հույս ունեմ նման հարցերին անդրադարձ կկատարվի, որովհետև պրոբացիոն ծառայողների ընկալումները մենք նախ եւ առաջ պետք է փոխենք։ Մենք դեպքեր ունենք, որ օրինակ պրոբացիոն ծառայողները ոստիկանության կամ դատախազության շենքում են, կարծեմ դատախազության շենքում էին նստում, մարդը իրեն ընկալում էր որպես դատախազ։ Եվ պրոբացիոն ծառայողի համար դա շատ լավ էր, որովհետև ինքը իշխանական դիրքերից էր մոտենում, իրեն գալիս է ազատազրկվածի իրեն մոտ հլու հնազանդ, որովհետև գիտի դատախազի մոտ է գնում։ Օրինակ ասենք դա ընկալման հարց է։ Եվ մենք պետք է աշխատենք նաեւ այդ ընկալումների փոփոխության վրա, եւ դրանից բացի ասեմ ձեզ, որ ռեսուրսների առումով, գիտեք, բարեխիղճ մարդիկ են աշխատում, բայց պրոբացիոն ծառայության էությունը ի վերջո տրեյնինգների, տարբեր վերապատրաստումների միջոցով պետք է արմատավորել երկրում։ Սկսած զեկույց, մենք նաև քաղաքացիների ընկալումների հետ կապված խնդիր ունենք։ Պրոբացիոն ծառայողը զեկույց է, չէ՞ պատրաստում։ Հարցումներ է անում հարևանից եւ այլն։ Մենք դեպքեր ունենք, որ կինը օրինակ ամուսնու հետ կապված կարող է դրական կարծիք տալ, չի տալիս, ասում է հարևաններս կիմանան, ամուսիններս էլ հանկարծ հետո եկավ, խնդիրներ ես կունենամ։ Հիմա տեսեք, ասենք նաև մենք մեր քաղաքացիների հետ էլ պետք է աշխատանք տանենք, որպեսզի բարձաբանումներ անենք, թե ինչ է պրոբացիոն ծառայությունը, որ դա միայն կօգնի ազատազրկվածին վաղաժամկետ ազատ արձակվելու, որտեղ այդ մարդիկ գալու են մեր կողքը ապրելու են, նրանք մեր հասարակության անբաժան մասն են դառնում։ Հետևաբար մենք ոչ թե պետք է գնանք մեկուսացման ճանապարհով, այլ պետք է գնանք նրանց ինտեգրելու այն ամենասկզբնական պահից սկսած։ Շնորհակալություն։